գրավիտացիա, ասել է թե ձգողականություն։ Խնձորն ընկավ Նյուտոնի գլխին։ Ահ! Եվ Նյուտոնը մտածեց ու հայտնաբերեց գրավիտացիայի օրենք։ Գրավիտացիա, ազատ անկում։ Եթե հաշվի առնենք իմ քաշը, երկրի ձգողականությունը, օդի դիմադրությունը, անկումս կտևի մոտավորապես 20 վայրկյան։ Քիչ չէ, կասեր հարևանիս նապաստակը, բայց շատ էլ չէ, կասեր այդ նույն հարևանիս երիտասարդ կինը։ Գրավիտացիա, արագացում։ Սամ տարակ, 99 կիլոմետր/ժամ արագությամբ առաջ են գնալու։ Գրավիտացիա, շախմատ։ Նա էլ բերեց հասցրեց իր կանգառին ու ռոկիրովկա եղավ ավտոբուսի կոնտրոլորի հետ։ Գրավիտացիա, անորոշություն։ Մի անգամ էլ ներս անվտանգության աշխատակիցներին։ Գրավիտացիա, անտրամաբանություն։ Անտրամաբանական է, երբ գիտնականը կյանքի օրոք տուն չունի ապրելու, իսկ մահանալուց հետո ունենում է մեծ տուն-թանգարան։ Գրավիտացիա, ըմբոստություն։ Ախպեր, սենց չի լինի, կանգնեք, ես ուզում եմ քայլեմ։ Գրավիտացիա, բումերանգ։ Ես տնօրենի պաշտոնի համար եմ եկել։ Ինչպես ասում են, հիմա մտիր, որ հետո մտնեն։ Եվ իհարկե գրավիտացիա Մկրտիչ Արզումանյանի գիտասոցիալական, գիտահումորային, գիտաֆանտաստիկ կամ պարզապես ֆանտաստիկ մոնոներկայացում։ Սպասում ենք ձեզ մայիսի 13-ին ժամը 19:30 Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում։